ԱՄՆ-ի սենատի շենքի կլոր նախադահլիճի սովորաբար խաղաղ մթնոլորտը այժմ համակված է սիրիացների պատմությունների արձագանքներով՝ լուսանկար առ լուսանկար։ Հանդեսի կազմակերպիչների նպատակն է ցույց տալ, որ լուսանկարներում մեր նման մարդիկ են, սակայն ապրում են պատերազմի պայմաններում։ Նրանք տոգորված են զարմանալի կուռ ոգով, ինչպես պատկերված է այս լուսանկարում։ Մարդիկ ցանկանում են ոտքի կանգնել, շարունակել ապրել և առաջ գնալ։ Լուսանկարում պատկերված այս 6-ամյա աղջնակը 4 կիլոմետր ճանապարհ է անցնում, որպեսզի սնունդ հայթայթի, իսկ այս մարդը իր թոռանը սովորեցրել է ձիասայլ վարել բենզինի պակասի պատճառով։ Այս լուսանկարները կտրուկ տարբերվում են հակամարտության մասին սովորական մյուս նկարներից։ Հանգամյա պատերազմի ընթացքում հակամարտությունն ավելի է սրվել, խլելով շուրջ 400 000 կյանք, ոմանք մեղադրում են միջազգային հանրությանը։ Միջդեռ տարիներ շարունակ մատուցվող վիճակագրությունը և միջազգային մանևրումները բթացրել են մարդկանց ընկալումը։ Մյուսների կարծիքով Միացյալ Նահանգները պետք է ավելի վաղ փուլում միջամտեր։ Այդ անգործությունը նրանց խոսքերով հնարավորություն տվեց Ռուսաստանին ամրապնդել Ասադի կառավարությունը։ Սենատի արտաքին հարաբերությունների գծով հանձնաժողովի նախագահ Բոբ Կորքը վաղուց ի վեր քննադատում է Սիրիայի հարցում ԱՄՆ-ի քաղաքականությունը։ Մենք այն երկիրն ենք, որը կարող էր փոխել իրավիճակը, և դա բոլորը գիտեն։ Դա կործանարար ազդեցություն ունի թե մեր հասարակության և թե մեր երկրի համար։ Սիրիացի ժողովրդի հետ խոսելիս հասկանում ես, որ նրանք իրենց լքված են զգում։ Ներկայացուցիչների պալատում քննարկվում է մարդու իրավունքների ոտնահարման համար պատասխանատվության ենթարկելու և ոչ թռիչքային գոտիներ վերանայելու մասին վանաձև։ Քննադատների կարծիքով փաստաթուղթը պատերազմամետ է և կհանգեցնի Միացյալ Նահանգների միջամտությանը։ Միջդեռ ռազմադաշտերի հետևում կանգնած այս մարդիկ սպասում են փոփոխության ակնկալիքով։ Ամերիկայի ձայն։